Այստեղ, սիրելի հետևորդներ ջան, Ագարակի տաղավարն է, բայց դեռ դատարկ։ Այստեղ տղայի սիրած չիպսն են վաճառում կարտոֆիլով, հա, հեն որ կարտոֆիլը շշի վրա, ինչքան եք վաճառում։ Մի դեռ չենք սկսել, այ։ Չեք սկսել։ Այստեղ քաղցր անկյուն։ Ձեզ բարի առևտուր։ Հրա տեսեն ինչ եմ վաճառում։ Այստեղ սենց, ժողովուրդ ջան, այստեղ զովացուցիչ ըմպելիքներ, ֆրեշներ, չգիտես թե ինչ, հա, լցնովի պաղպաղակ։ Ալեքս, նկարենք, հետո արդեն կօգտվենք ախպերս, քանի երաժշտություն չկա։ Այստեղ խորոված արդեն իսկ պատրաստվում է։ Ինչ արժե ձեր խորովածը ու որտե իննա։ Ինչպես։ Ձեր խորովածը ինչ է։ Եվ ինչ արժե։ Շամփուր։ Նայած որը, ինչ է, որն է հետաքրքիր, չալաղաջ կա, մատ կա, փափուկ կա, տարբեր գներ։ Մատը ինչ արժե։ Մատի արժեքը 3,5 է։ Կգանք հետ գանք։ Չունեք դեռ պատրաստի։ Չէ, արդեն կրակին է, մի Իսկ փափուկինը։ Աջա։ Փափուկինը 3000։ 3000։ Լավ, մինչև նկարենք, հետ կգանք Իջևան։ Որակով միս ա ունենում Իջևանը շատ։ Այստեղ խորոված։ Ձերը որտե իննա։ Ինչ է։ Միսը։ Միսը։ Դիլիջան։ Բարի առևտուր ձեզ։ Հետո կգանք կօգտվենք, չէ՞, խորովածից։ Հա, Ալեքս, մի հատ նկարենք, ախպեր։ Գորայր եմ վաճառում, կարամ մի հատ էլ գորայր։ Այստեղ դեռ նախապատրաստվում են, ժողովուրդ ջան։ Կրակ են վառում։ Որտեղից եք եկել, որ բարի գալուստ եք ասում։ Ղափանից, հա։ Բայց зато ասում են շատ սիրուն բնություն ունեք, չէ՞։ Տնական միս ա ձեր միսը, թե պետական։ Օղի տնական, սոուսը։ Օղի խմող չենք, բայց միս փորձող ենք։ Ես կորատ եմ խմի պուծուր։ Ինչ էլ արժե ձեր մի շիշը խորովածի։ 3000 է։ 3000 դրամ։ Խելքին մոտ գին ա։ Մնում ա համը փորձենք։ Բարի առևտուր։ Ձեզ բարի առևտուր։ Բա ես եմ փորձելու։ Մամ։ Հա, անպայման։ Այս տարածքը, ժողովուրդ ջան, այստեղ զովացուցիչ ըմպելիքներ, քանի երաժշտություն չկա, Ալեքս, քանի երգ չկա, ազիս հետո էլի մեռնեմ ջանիդ, քանի երգ չկա, շուշուտ կարենամ էլի, որը որ ան երգ ա, տեղադրենք, ախպերություն ջան։ Եգիպտացի։ Առաջ գնա։ Այս սցենարը գրենք օրական։ Շնորհակալ եմ շատ։ Բա, այս իմ սիրած պարկն ա, Dream Park։ Գալու ենք, չենք գնալու։ Աղազ Մանուկյան ջան, Բարլուս Լոռեցի ջան։ Մենք վլոգեր ենք, եթե ճանաչում եք մեզ, Անահիտ, Ալեքս։ Հսկամոն ա, մամա։ Չէ, Աղազ Մանուկյանն ա։ Ձեռով բարևի մի հատ։ Հա, սա Աղազ Մանուկյան։ Պարոն։ Всё։ Ես էլ։ Կորամ քեզ հոր։ Ինչ որ ուտեստ եք ներկայացնելու դուք։ Չէ։ Մի հատ քեզ հարց տամ։ Հրա տես ինչ եմ վաճառում։ Այստեղ եգիպտացորենն ա։ Այս երեխան ծանոթ ա։ Առաջի դպրոցից ես, չէ՞։ Ճիշտ եմ քեզ հիշում։ Կուկուրուզ եք վաճառում։ Մեր քաղաքինն ա։ Բարի առևտուր, Ազիզ ջան։ Ախի՞ս ես Դու արի կոֆեեր են ուզում, թե Այստեղ կոֆեի անկյունն ա, այն ավազի մեջի կոֆեներից։ Կվերնենք։ Ստեղ էլ ասեմ, ինչ եմ վաճառում։ Ստեղ։ Ահա։ Ժողովուրդ ջան։ Ինչ անկյուն ա։ Աբովյան, հա։ Աբովյանն եք ներկայացնում։ Բարև ձեզ, Աբովյանն եք։ Ինչ եք վաճառելու։ Խորոված, բարի առևտուր։ Ստեղ չինգալով հաց։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Որտեղից եք։ Արցախից։ Հա։ Համով կլինի ձեր ժինգալով հացը։ Ընդուր շատ կգա։ Բարի առևտուր ձեզ։ Ինչ արժե։ 800 դրամ։ 800 դրամ։ Հեսա հետ գալուց կփորձենք, կասենք։ Քանի տաշի-տուշիները քիչ են։ Չէ՞ խորոված։ Չէ, լավն է, Ռաֆիկ ջան, կառնենք։ Էն Իջևանից կփորձենք։ Մեկ էլ պահենք, ուզեմ Ստեփանավան, մեր քաղաքից։ Բարև ձեզ։ Ահա, էդ։ Ժողովուրդ ջան։ Էս էլ երգը խանգարում է։ Սպասի, սպասի, Ալեքս ջան։ 300 դրամ։ Խաչապուրին, էս էլ մեր քաղաքի տաղավարն է։ Շատ համով խաչապուրի ա։ Օգտվենք։ Ասում է, Հա, էս Ալեքս ջան, մի հատ պատվով հավեսով սիրուն ցույց տանք։ Ահա, այնտեղ էլ Ալեքսիս դասընկերուհին է։ Այս ամենի հեղինակն է պարոն Սերոժ Շահբազյան, որ օրվանից պարոն դառավ, տենց էլ չգիտեմ։ Մալադեց, հպարտանում ենք։ Բարև, Ազիզ ջան, բարև։ Քու ձեռի գործերն ա, Մարի ջան։ Մալադեց։ Մալադեց։ Էլի լավ, Ազիզ ջան։ Բարի առևտուր, Ազիզ ջան։